Հարցս ուղղում եմ առողջապահության նախարար Տիկին Ավանեսյանին։ Արդեն 20 օր է ապահովագրական համակարգը կյանքի է կոչվել եւ արդեն շատ բժիշկների կողմից բարձրաձայնվում են իրենց աշխատանքի դիմաց նախատեսված գումարների վճարման առումով մեղմ ասած ցածր լինելու մասին եւ ես փորձեցի համեմատել այն հիվանդությունների ցանկի համար, որ առկա է ապահովագրական համակարգում, ինչ շուկայական գներ են կան եւ ինչ է նախատեսված համակարգում եւ որպես համեմատության գործիքներ ես վերցրեցի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, հա, այդ բժշկական կենտրոնի գնացուցակը, որովհետեւ այդ կենտրոնը առողջապահության նախարարության ենթակա հիմնարկ է եւ բնականաբար այդ գնացուցակը պետք է հաստատվի հիմնադրի եւ ստորագրվի նախարարի կողմից, ասել է թե ձեր, հա, եւ փորձեցի համեմատել համակարգի առաջարկված գների հետ։ Համեմատության մի քանի թվեր ներկայացնեմ։ Օրինակ, Սուրբ Գրիգոր Լուսավորիչում բժիշկ մասնագետի նախնական խորհրդատվություն 10,000 դրամ, ընդլայնված խորհրդատվություն 15,000 դրամ, բաժանմունքի վարիչի ծառայության ղեկավարի խորհրդատվություն 20,000 դրամ, գլխավոր մասնագետի խորհրդատվություն 25,000 դրամ։ Իսկ այդ նույն խորհրդատվությունը ապահովագրական համակարգի շրջանակներում ընդամենը 30,000, կներեք, մեղա, 3,000 դրամ։ Ուռուցքաբանի խորհրդատվություն 3000, նեղ մասնագետի խորհրդատվություն եւ փակագծում շարքադրված 3000 դրամ։ Իսկ եթե արդեն որոշակի հետազոտություն անցած 30-ից 60 տարեկան անձն է մտնում խորհրդատվության, այդ խորհրդատվությունը գնահատված է 400, 600 կամ 200 դրամ։ Ուրեմն, մի ուրիշ համեմատություն, այդ նորից Սուրբ Գրիգոր Լուսավորիչի ցանկով։ Կորոնոսկոպիա 30,000 դրամ, կորոնոսկոպիա ժամը 18-ից մինչև առավոտ ժամը 9 50,000 դրամ։ Ապահովագրական համակարգի շրջանակներում բոլոր տիպի կորոնոսկոպիկ հետազոտությունները իրագործող ծառայությունները 17,000 դրամ։ Խնդրում եմ ներկայացնել ինչով է բացատրվում այս տարբերությունը եւ երկու կողմից էլ պատասխանատուն դուք եք։ Հարցին կպատասխանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Դահլիճում լռություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ նշեմ, որ խորհրդատվությունների հետ կապված ծառայությունների առումով ինչ որ սխալ տողեր եք տեսել, ճիշտ չեք նայել տեղը։ Մենք 300-400 դրամանոց խորհրդատվություն չունենք։ Նեղ մասնագիտական խորհրդատվությունը 6000 դրամ է, եւ ինչպես գիտեք, այո, առանձին վճարովի ծառայությունների գնագոյացումը եւ շուկայական արժեքը շատ կարող է տարբեր լինել ընդհանուր մեծ գնորդի կողմից կանխատեսելի եւ մեծ քանակի գնում իրականացնելու հետ կապված։ Նախ սա ասեմ։ Երկրորդը, գիտեք, որ ապահովագրությունը եւ այն սկզբունքը, որ մենք ներդրել ենք, չի բացառում հավելավճարներ, համավճարներ եւ այո, մենք շատ հստակ սկզբունք ունենք, որ առողջության ապահովագրության համակարգը համընդհանուր է, ներառում է բոլորին, բայց չի ծածկում ամբողջական առողջապահական շուկայի կարիքները։ Մեզ համար սկզբունքային է եղել, որ այս համակարգը ներառի կյանք փրկող, անհրաժեշտ, առաջնային բուժօգնության ծավալը եւ եթե մի քիչ լավ ուսումնասիրեք, կտեսնեք, որ ճիշտ հակառակ ուղղություններն էլ կան, որ մեր գնահատված գները բավական ներառական են եւ այս առումով էլ պիտի ասեմ, որ մենք համակարգը ներդնելուց հետո էլ գնագոյացման առումով շատ հստակ մոնիտորինգ ենք անելու, հասկանալու շուկան ինչպես է արձագանքում, ինչ նաև բժիշկների կողմից ունենք դիտարկումներ եւ աշխատանքները շարունակվում են եւ այո, ես այստեղ որևէ խնդիր չեմ տեսնում եւ ինչպես ասեցիք, լինելով լիազոր մարմնի ղեկավար, որը հիմնադիր է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի եւ որպես առողջության ապահովագրության պատասխանատու այս մասին, երկու կողմից էլ կարծում եմ շատ նորմալ ընթացք է։ Այսինքն նույն խորհրդատվության համար ապահովագրության համակարգում բժիշկը պետք է վճարվի 3000 դրամ։ Ես ներջբերել եմ ցուցակից թվերը, ոչ մի ինքնուրույն թիվ չեմ հորինել, եւ նայել եմ բժշկական կենտրոնի գնացուցակը՝ 10000, 25000, 25000, եւ դուք դա համարում եք նորմալ։ Այս պարագայում ստացվում է, որ դուք բժշկին համակարգի շրջանակներում օգտագործելու եք, որպես օգտագործում եք որպես էժան աշխատուժ, հա, ծանրաբեռնվածությունը նրա մեծանալու է, որովհետև հոսքը մեծանալու է, եւ ամեն մի կատարված նույն չափ աշխատանքի համար նա պատիկներով ավելի քիչ է վճարվելու, դրա արդյունքում բժիշկները հյուծվելու են, դրա արդյունքում նրանց աշխատանքի որակն է ընկնելու եւ դրա արդյունքում համակարգի արդյունավետությունն է շատ նվազելու։ Եւ մյուս կողմից մի ուրիշ հարց էլ, քանի դեռ ժամանակ ունեմ, դուք խոսել եք երեկ, մի քանի օր առաջ հայտարարել եք 87048 այցի մասին համակարգում, ընդ որում նշելով 7739 ամբուլատոր, 8612-ը հիվանդանոցային։ Կխնդրեի ասեք, այդ 7698 մնացած այցերը ինչ այցեր են, եթե ոչ հիվանդանոցային եւ ոչ ամբուլատոր։ Նախ, տիկին Կյուրեղյան, մենք օգտագործել կատեգորիա որպես այդպիսին չունենք եւ չենք կիրառում որևէ մեկի նկատմամբ։ Պիտի ասեմ, որ նույն այդ բժշկական կենտրոնը, որ դուք մեջբերում էիք, նախկին իշխանությունների ժամանակ այ հենց երևի օգտագործվում էր եւ հիվանդանոցն էր գտնվում օգտագործված վիճակում, բժիշկն էլ ստանում էր ամսական 50,000 դրամ։ Եւ կխնդրեմ այդ արտահայտությունը չկիրառել բուժ անձնակազմի նկատմամբ։ Երկրորդը, ամբուլատոր այցերից բացի եւ հիվանդանոցային կան շտապ օգնության կանչեր, կան ցերեկային ստացիոնար, ուրեմն ծառայություններ, եւ եթե հետաքրքիր է, մասնակի սաղ բացվածքներով կարող ենք տրամադրել։